մեր ծրագիրը սկսվել է բնութագրամաշկային հիմնադրամ դեռ 2002 թվականին եւ այդ առաջին հենց ընձառյուծը գրանցվել է այստեղ Մեղրի տարածքի շրջանում Նռնաձոր գյուղի հարակից տարածքում եւ դրանից հետո մշտապես մեր կողմից գրանցվել է ընդհանրապես շատ չեն կարող լինել այդ կենթանատեսակի մեծ քանակությամբ առանձնակներ չեն կարող լինել Հայաստանում, որովհետև յուրաքանչյուր ընձառյուծ ավելի քան 10-ից 30,000 հեկտար տարածք է զբաղեցնում։ Ինչ ենք մենք ընդհանրապես պահպանում Կովկասյան ընձառյուծին եւ հնարավոր չէ պահպանել մեկ կենթանատեսակ։ Կովկասյան ընձառյուծը բավական մեծ տարածքներ է գրավում 10-ից 30,000 հեկտար եւ դրա շնորհիվ պահպանելով այդ կենթանատեսակի նա դրոշակակիր այս էկո համակարգի դրոշակակիր տեսակ է պահպանելով նրանք մենք պահպանում ենք այդ ամբողջ էկո համակարգերը այն կենթանական եւ բուսական աշխարհը որ բնակվում է շրջապատում այդ կենթանատեսակին ուղղակի մարդիկ սովոր են որ ավելի մեծ կենթաններ են մեծ ուշադրություն դարձնում եւ հենց դրա պատճառով նմանատիպ կենթաններ, խարիզմատիկ կենթանների պահպանությունը ավելի հեշտացնում է մարդկանց ուշադրությունը, գրավել ուշադրությունը բնապահպանության նկատմամբ։